Մեծամասնականի կողմն ենք, որբիսի ժողովուրդը ընդրի։ Ժողովրդի կարծիքը պետք է հաշվի առնի։ Ժողովուրդն որ կընտրի, ժողովուրդն է կպահանջի։ Կուսակցությունները տարբեր խավերից մարդիկ կընտրեն, դեպուտատ կդառնան, որոնք մենակ իրենց կուսակցության համար են պատասխանատու։ Իսկ այսօր ընտրեցի իմ պատգամավորիս, ես իրանից կանամ հարց ու պատասխան պահանջի։ Խոշոր սահմանադրական փոփոխություններ են հարգավոր, որպեսզի երկպալատանի խորհրդարան լինի, որպեսզի մի պալատում ներկայացված լինեն տարածաշրջանները, իսկ մյուս պալատում արդեն ըստ կուսակցությունները, ըստ իրենց ստացած ձայների։ Ես լավատես եմ, հույս ունեմ, որ դրական արդյունքների կհասնենք։ Ինչի պարագայում։ Համամասնականի։ Միգնաբանությունները համամասնականի առավելության վերաբերյալ ես, այսպես ասած, ընդունում եմ այդ և համարում եմ դրական։ Մեծամասնականը, հա, երևի ժողովրդի կարծիքը ավելի ճիշտ կլիներ, քան թե մի քանի պատգամավորների, որոնք ել շահեր էին ավելի շատ պաշտպանում։ Ըստ ինձ երևի մեծամասնականը։ Չգիտեմ, ճիշտն ասած, այդպես եմ ենթադրում։ Մի հանճարեղ տաղանդավոր մարդ, որը ուզում է մտնել, պարլամենտ չի կարող մտնել, որտեղ համամասնական ընտրություններ են։ Եվ կուսակցությունները մեր մոտ կայացած չեն։ Մենք չունենք ուրեմն կուսակցական համակարգ, ձևավորված համակարգ։ Մենք պետք է ընտրենք մեզ անհրաժեշտ պատգամավորները։ Դրա համար երևի մեծամասնականն ավելի ճիշտ է։ Գլխավոր խնդիրը այն է, թե մենք վաղվա օրը ինչպեսին ենք տեսնում։ Համամասնականով, մեծամասնականով միևնույնն է։ Ճիշտ որոշում ներկայացվի։ Չեմ կարող ասել անկեղծորեն, երկուսին էլ կուզենայի հավատալ։ Չեմ կարող ասել, դժվար է ինչ որ հարցեր կարծես թե կանխատեսումների վերածվեն։ Մեծամասնականի ցանցումը մի մասնակիորեն ճիշտ կլինի։ Բայց մասնակիորեն, քանի որ ավելի ինքը մեծամասշտաբից, կանսին փոքրամասնության հետևաբար շատերի ձայնը ավելի լսելի կլինի, հետևաբար որոշումը ավելի ճիշտ։ Ավելի լավ է մենք դրենք, իհարկե, մենք մեր բախտը մենք ինքներս ծնորինենք։ Ես որպես քաղաքացի չեմ ցանկանում, որ ինչ որ մեկը իրավունք ունենա իմ փոխարեն ինչ որ բան ընտրել։ Քանի որ վաղվա գալիք օրը ես եմ քայլելու այն ճանապարով, որը հիմա կառուցում է այս համակարգը։ Մեծամասնական կարգով, որովհետև ժողովուրդը իր ընդրած մարդունք ունենա ազգային ժողովի մեջ, իսկ համամասնական կարգով արդեն ամեն կուսակցություն իր մարդկանց կտեղավորե ազգային ժողով, երևի ավելի արդյունավետ է մեծամասնական կարգն է։